Փետրվարի լույսի 5-ի գիշերը ժամը 3:35-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում հաղորդում ստացվեց, որ Գյումրի քաղաքի Խանջյան փողոցի գազալցակայանում զինված հարձակում է եղել։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քնչական խմբերի ծառայողները պարզել են, որ ժամը 3-ի սահմաններում դիմակավորված երկու անձ, որոնցից մեկը ինքնաձիգով, հարձակվել են գազալցակայանի աշխատակիցների վրա։ Մտել են աշխատասենյակ, կյանքի համար վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիք ներհնչեցրել ու ինքնաձիգով կրակել հատակին։ Փող էին պահանջել, ապա հափշտակել դրամարկղում եղած մոտ 150 000 դրամն ու փախել։ Նույն օրը փաստի արդիվ հարուցվել էր քրեական գործ։ Ավազակությունը բացահայտելու ուղղությամբ քրեական ոստիկանության գլխավոր վարչության Շիրակի մարզային վարչության Կումայրիի, Մուշի և Ախուրյանի բաժինների ծառայողների համատեղ ձեռնարկած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև իրականացված քնչական ու դատավարական գործողությունների արդյունքում պարզվել է հանցագործությունը կատարած անձանց ինքնությունը։ Գյումրի քաղաքի բնակիչներ 27 և 31 տարեկան տղամարդիկ մարտի 7-ին հայտնաբերվել, բերման են ենթարկվել ոստիկանության Կումայրիի բաժին։ Նրանք ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն ձերբակալվել, ապա դատարանի որոշմամբ կալանավորվել։ Դատարանի մեկ այլ որոշմամբ խուզարկվել է 27-ամյա տղամարդու տունն ու ավտոտնակը, հայտնաբերվել է Կալաշնիկովի ինքնաձիգ լիցքավորված 4 փամփուշտով և 7.62 մմ տրամաչափի 9 փամփուշտ։ Նշանակվել են փորձաքննություններ հարուցված քրեական գործի, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։